գործընկերն է MK Production-ը։ Շատ երկրներում թեախմությունը կազմում է ամենօրյա արարողակարգի մի մաս, խորհրդանշելով կարգավիճակ եւ շքեղություն։ Եթերում թեի շուրջ երեկոյան ժամանցային հաղորդումն է բարի երեկո։ Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր որոշել են այսօր իրենց մի գավաթ թեյը վայելել մեզ հետ միասին։ Այսօր իր երեկոն մեզ հետ է որոշել անցկացնել երիտասարդների շրջանում իր գեղեցիկ ձայնային դեմբրով հայտնի դարձած բազմաթիվ ակումբներում The Band երաժշտական խմբի հետ, որպես մենեջերի հանդես եկող Կարինա Արուստամյանը, ինչպես նաև նրա մտերիմ ընկեր շատ տաղանդավոր երաժիշտ Հովսեփ Եգանյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո Կարինա, բարի երեկո Հովսեփ, մենք շատ ուրախ ենք, որ այսօր թեյը որոշել եք հենց թեյը մեզ հետ միասին, թեյը պատրաստ է։ Շնորհակալություն հյուրասիրելու համար։ Առասարակ Կարինա, ինչպես եք սիրում անցկացնել ձեր երեկոները, ինչ միջավայրում ու մետ։ Երեկոները ինքս ինքյան այնպես է ստացվում, որ ես անցկացնում եմ իմ խմբի երաժիշտների հետ, քանի որ գրեթե ամեն երեկո մենք տարբեր ակումբներում ելույթ ենք ունենում, եւ իհարկե երեկոս չէր կարող լինել ավելի լավը, քանի որ սիրում եմ նրանց շատ, իմ երկրորդ ընտանիքն են, իրենց հետ միշտ հետաքրքիր է, հատկապես երբ որ անում ես քո սիրած աշխատանքը միաժամանակ։ Իսկ մենք տեղյակ ենք, որ դու իսկապես քո սիրած գործով եւ սիրած աշխատանքով ես։ Այո։ Շատ հետաքրքիր է, երբ երիտասարդները կարողանում են այս տարիքում գտնել որևէ աշխատանք, որը կարողանում է գոհացնել հենց իրենց։ Սա շատ ողջունելի է, բայց ընկերների մեջ կա մի պատմություն, որը հենց գրավում է նրանց, հենց ընկերությունը սկսում է ինչ որ կոնֆլիկտից շատ հաջող, ինչ որ պատմություն է, խնդրում եմ պատմիր այն պատմությունը, որը որ կապված է հենց Հովսեփի հետ, Հովսեփն է կպատմի այն պատմությունը, որը կապված է քեզ հետ։ Այսինքն ձեր ծանոթությունը ինչպես ստացվեց։ Հովսեփին գտել ենք լրիվ պատահաբար։ Մենք ուրիշ տմկարի հետ էինք աշխատում, ուղղակի առողջական խնդիրներ ուներ եւ չհայտնվեց, մի քանի ժամ կորել էր, եւ մեզ պետք էր շատ արագ գտնել նոր երաժիշտ, ով կմիանա մեզ, քանի որ հաջորդ օրը մեր առաջին լսումն էր, խումբը նոր էր ձևավորվել, լսումների էինք առաջին անգամ, եւ պատահական անցնում ենք օպերայի տարածքով եւ լսում ենք երաժշտություն, մոտենում ենք, տեսնում ենք, որ նվագում էր Հովսեփը խմբի հետ, միանգամից ծանոթանում ենք, կգաս մեր հետ նվագես, վաղաց շատ անհրաժեշտ քո ներկայությունը, բնականաբար Հովսեփը չմերժեց մեզ, եկավ, օգնեց, լրիվ առանց պատկերացնելու ինչ անվագելու տեղում, հասկանալով նվագեց, եւ այդ օրվանից ինքը մեր խմբի անբաժան մասնիկն է, ես իրոք չեմ պատկերացնում խումբը առանց նրա եւ առհասարակ առանց իր մարդկային տեսակի։ Եվ այդ օրվանից դուք հասկացան, որ գործում եք լուրջ պրոֆեսիոնալի հետ, որտեղ մարդ ով չգիտի ոչինչ, այսինքն նոտաները առանց նոտաների ու միանգամից ինքը նույնիսկ չգիտեր, որ երկերն ենք մենք նվագելու։ Տեղում ասեցի, ինքը արա կողմ նորոշվեց, եւ ի դեպ այդ ժամանակ ինքը շատ երիտասարդ էր ավելի, եւ չենք սպասում, որ ինքը այդ փոքր լինելով հանդերձ այդքան երաժիշտների մեջ ամենափոքրն է մեր խմբի, նման պրոֆեսիոնալ մոտեցում է ցույց տալու։ Լավ, Հովսեփ, հարցս ուղեմ ձեզ։ Երբ որ Կարինան առաջարկեց միասին նվագել, քեզ համար սպասել էր այդ հարցը, կամ սպասում էր, հաճախ էր լինում այդպիսի առաջարկներ, թե որոշեցիր ուղղակի օգնել երիտասարդներին։ Հաճախ էր լինում առաջարկներ, լինելով երիտասարդ։ Ոչ մեկի չեմ։ Ես ոչ մեկի չեմ մերժում, երբ նվագում էի 4-5 բենդում, բայց այսպես ասեմ, չմերժեցի նրանց, հետո աշխատելով մարդկային իրանց մարդկային տեսակի հետ շատ սիրեցի, հետո շատ բաներ եղավ, բայց հիմա հիմնականում իմ բենդը դարձավ The Band-ը, որտեղ այն ժամանակ շատ խմբերում էին նվագում, բայց ինքնատիպմանը ավելի խանգարում էր այդտեղ ոչ այն առումով, որ փոփոխություն է։ Սիրեցի The Band-ը ու մնացի The Band-ը։ Մենք էլ ենք սիրում The Band-ը, շատ հաճախ լսում ենք ձեր երգերը, որոնք cover տարբերակով ավելի հայկականացված են։ Այո։ Այս մտահղացումը ինչպես եղավ, հետաքրքիր է քեզ Վիգեն։ Մտահղացումը եղել է մեր դաշնակահար եւ երգիչ Հովսեփ Երեմյանինը, որ ինչու ոչ, նաեւ ակումբներում փորձենք մատուցել հայկականը։ Սկսեցինք քիչ-քիչ մշակել, բայց վերջնական որոշում կայացրեցինք, երբ որ մենք քաթարում էինք, որովհետեւ երբ որ օտարության մեջ ես եւ քեզ հարցնում են դու ով ես, որտեղից ես, ինչ մշակույթ ունի ձեր ազգը, հասկանում ես, որ իրականում ինչքան է սիրում ես Արտասամանյանը, քոն հայկականն է, եւ դու տարբերվում ես բոլորից քո իսկ մշակույթով, եւ վերջնական հասկացանք, որ մենք ուզում ենք տարածել միքսանելով։ Հիմա շատ գաղափարներ ունենում են արդեն
բոլորով միասին, ասենք, այս վերջերս ունենք երգ, Թամզարան էինք միքսել We Will Rock You երգի հետ, այդ միքսի գաղափարը եղել է հենց Հովսեփինը։ Այսինքն վարակված ամբողջ դեպենդը։ Այո, ինչպես ընթունվեց։ Այդ պետք է լսեք։ Պետք է ներկա լինեք, լսեք, ֆանտաստիկ երգով ընթունվեց, առաջին իսկ վարկյանից սիրվեց, հազվադեպ կատարումներից է, որ իրան սիրում են լայվ տարբերակով, որտեղ էներգիան լրիվ ուրիշ է։ Օրինակ Նարեն Արե երգը սիրեցին հենց տեսահոլովակի տարբերակով, որովհետև վարակիչ է, բայց Թամզարան էներգիան լայվ տարբերակով լրիվ ուրիշ է եւ միանգամից բարձր։ Դե լավ էներգիա ստանալու համար լավ ռոք է նաեւ պետք իրականը լսել։ Իսկ մտահոգությունները երաժշտական ավելի շատ ձեր բենդում, այսինքն ձեր նվագախմբում, այսպես ասեմ, ով է առաջնորդում։ Որոշում կայացնում են գրեթե բոլորով, բայց հիմնական գործիքավորումը անում է Հովսեփ Երեմյանը։ Ամբողջ ծանր այդ աշխատանքը իր ուսերին ենք թողել, որովհետև մեր խմբում ամեն մեկը ունի ինչ-որ աշխատանք կատարելու։ Հովսեփը զբաղվում է թե խմբի ֆինանսական մասերով, թե խմբի գործիքավորման մասով, միքսը եւ այլն, ամեն ինչ ինքն է անում։ Շատ բարի։ Լավ, Կարինա, անդրադառնանք ձեզ որպես երեխա։ Ինչպիսի երեխա է եղել Կարինա։ Շատ վատ եւ չարաճճի։ Շատ ինձ մտին ինձ ճանաչող մարդիկ բոլորը գիտեն, թե որ իմ դեմքին ձերքերին կան սպիներ, որոնք մնացել են մանկությունից։ Ես շատ դա չարաճճի թե վտանգավոր։ Ես նաեւ վտանգավոր, շատ վտանգավոր, որովհետև ես շատ ակտիվ երեխա եմ եղել, շատ հետաքրքրասեր, ինձ հետաքրքրում էր ամեն ինչ, ես պիտի իմանայի։ Երևի թե մեր բակում տենց ծառը չկար, որի վրա ես բարձրացած չլինեի։ Սիրում էի խաղալ միշտ տղաների հետ, որովհետև նրանք խաղում էին վտանգավոր խաղեր, ես աղջիկական բաներ չէի սիրում։ Տիկնիկ ունեցել եմ։ Տիկնիկ ունեցել եմ, զարմանալի է, որ ունեցել եմ ու շատ էի սիրում, բայց թե պարերը, թե օծանելիքի հոդը, թե ասենք խաղերը, ես սիրում էի տղաներին։ Ինձ միշտ ծնողներս ասում էին՝ դու պիտի տղա ծնվեիր։ Ես գիտեմ, որ կոմպյուտերային խաղերը խաղացի ժամանակին։ Բայց Կարինա, զարմանալի օրեն ձեզ ասում են, որ դուք բավականին խաղաղասեր եք։ Այո, շատ։ Մեծանալով տարիքի հետ փոխվում ես, բնավորությունը, այսպես ասած, նստում է, դառնում ես ավելի հանգիստ, ճիշտ է, հիմա էներգիաս արդեն այնքան շատ եմ աշխատում, որ էներգիաս միշտ սպառելու տեղ ունեմ։ Դրա համար այդ եկել եմ բալանսի վրա եմ արդեն կանգնել, ճիշտ։ Այսինքն ազարտ ոնց հասկացա չունի։ Ազարտ երբեք չունեմ, իմ մոտ միշտ թե ազարտի տանող խաղեր, խմիչք եւ այլն, ես միշտ սիրում եմ ամեն ինչ պահել հավասարակ շռության մեջ։ Այո, օրինակ, Կարինա, ի՞նչ հենց այս պահին ի՞նչ հիշեք ձեր մանկությունից մի դեպք, որը որ մինչ օրս տպավորվել է։ Շատ դեպքեր եմ հիշում, բայց տպավորվել են միայն այն բաները, որոնք որ թողել են, ինչպես ասեցի, սպի ձեռքիս վրա ունեցել։ Այո, օրինակ, ի՞նչ է հետևանքը։ Օրինակ սպի, ի՞նչ է։ Օրինակ ունեմ շրթունքից տակ սպի, դա հետևանքներ 3 մետր բարձրությունից ընկնելու եւ մոտավորապես 3 ամիս անկողնում պարկելու։ Նման դեպքերը միշտ հիշում եմ, որպեսզի երկրորդ անգամ երևի թե չկրկնվես, չնայած ինձ մոտ փոքր ժամանակ ամեն ինչ 5 անգամից է տեղ ասել։ Ես միջև իմ կաշվի վրա չզգայի, չի խրատվում անգեղ, բայց շատ հետաքրքիր մանկություն եմ ունեցել, որովհետև շատ տարիներ անցկացրել եմ օտարության մեջ, եւ երբ օտարության մեջ ես, ամեն ինչ լրիվ այլ կերպ է։ Ունես դու ես քո ընտանիքն է, այնուհետև քո շրջապատը, եւ շատ դպրոցներ եմ փոխել ընթացքում, որտեղ տեղափոխություններ շատ են եղել մի քաղաքից մյուս քաղաքը, բայց հիշողությունները շատ գեղեցիկ են, հետաքրքիր լիքը, այսպես ասած։ Շատ բարի, շատ դպրոցներ փոխելով բնականաբար շատ ընկերներ եք ձեռք բերել։ Նրանց հետ շփումը կա։ Միշտ։ Այո, այս ամառ պատրաստում եմ կրկին վերադառնալ Հունաստան, որտեղ որ ես մոտ 8 տարի անցկացրել եմ, շփումը կա, կարոտել եմ անչափ, ունեմ այնտեղ նաև, այսպես ասած, տատիկ, հույն տատիկ, ով որ ինձ քույրիկների տատիկի պես ստիրություն է արել Հունաստանում, շատ-շատ եմ կարոտել, ուզում եմ անպայման վերադառնամ, մոտ 10 օրով կարոտս առնեմ։ Այո, Կարինա, մենք գիտենք, որ դու շատ ընկերասեր ես, իսկապես շատ ենք լսել, ու նաև մենք լինելով նաև կոնկերները, մենք դրա մասին գիտենք։ Երկրագնդի որ հատվածներում են ապրում կոնկերները, եւ արդյոք հեռավորությունը ձեզ չի բաժանում։
Երբեք, գիտեք, կարծում եմ հարաբերություններ ասենք չի սարճում, որը հաճախ լինում է։ Իսկական ընկերությունը պարտավորված ինչ-որ քայլեր անելով չի ինձ համար։ Ես ունեմ ընկերներ աշխարհի բոլոր ծայրերում, անկեղծ եմ ասում։ Օրինակ, եւ ունեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ունեմ Քաթարում, ունեմ Դուբայում, ունեմ Ռուսաստանում, Հունաստանում, Չինաստանում ունեմ։ Չինաստանում դեռ Չինաստանում չունեմ, բայց չինական չորակին։ Զարմանալիորը, զարմանալիորը, որովհետեւ Կարիտան չի հիշեց այն ընկերուհին, ով այդ պահին գտնում է Չինաստանում ու շատ Չէ, կներեք, ես ոնց չունեմ մի Ալինայի, Ալինան։ Ինձ հիմա ունեմ ընկերուհի Չինաստանում, այո։ Նայեք էլ։ Բարև բոլորին, ողջունում եմ բոլորին Չինաստանից։ Շատ ուրախ եմ, որ նմանատիպ տաղանդավոր ու լավ մարդու եք անդրադարձել ձեր հաղորդաշարում։ Ասեմ, որ Կարինե Արուստամյանին ճանաչում եմ շատ վաղուց և կարող եմ ասել, որ ինքը շատ տաղանդավոր, ազնիվ և շատ խորը անձնավորություն է։ Իր հետ կապված մի քանի հետաքրքիր դեպքեր կարող եմ պատմել ձեզ։ Ուրեմն ինքը շատ զգայուն մարդ է ու չի սիրում, որ իր ընկերներն իրար հետ կոնֆլիկտի մեջ են ընկնում։ Մի անգամ ես եւ Եգանյան Հովսեփը մի փոքր չարկատակ արեցինք իր հետ, սկսեցինք շատ լուրջ վիճել իր ներկայությամբ ու դուք պետք է իր դեմքը տեսնեք, թե ինքը ոնց էր խառնվել ու ուզում էր հաշտեցնել մեզ, ուտեղ ակնհայտ երևաց իր մարդկային ամենալավ գիծը, որ ինքը շատ խաղաղասեր է ու չի սիրում, որ իր ընկերները գրվում են իրար հետ։ Օրինակ ինչ կպատմես դու Ալինայի մասին եւ առասարակ սպասում ես։ Չէ, անակնկալ է, շատ հաճելի։ Ես Ալինայից միայն լավը կարող եմ պատմել, Ալինան շատ յուրահատուկ մարդ է, շատ։ Ալինայից շատ հիշելու բաներ կան, բայց շատ յուրահատուկ էր մեր ամենառաջի հանդիպումը Կատարում, ինքը աշխատում էր նույն հյուրանոցի ջազ կլուբում, որտեղ որ մենք գնացինք։ Իրենք երկու օր եւս պետք է ելույթ ունենային, այնուհետեւ արդեն հանձնային էստաֆետը մեզ, վերադառնային հայրենիք։ Ալինան ինձ դիմավորեց այնտեղ, մենք շատ քիչ էինք միջ այդ շփվել Ալինայի հետ, բայց այնտեղ ինձ քիչ ճանաչելով դիմավորեց ծաղկե փնջով։ Գիտեք, նենց հաճելի է, երբ գնում ես օտարության մեջ ու քեզ դիմավորում են քո ընկերները նման կերպով, հատկապես երբ որ նույն ձև մոտեցում ես նաեւ ցույց տալիս դու ինքդ։ Մոտ երկու օր անցկացրեցինք միասին այնտեղ, շատ-շատ հետաքրքիր պահեր ենք անցկացրել, այնուամենայնիվ ամբողջ գիշեր չես խոսում, չես քնում, նստում ես, խոսում ես, պատմում ես։ Բայց ասա, առաջի օրը ուր գնացիք։ Այդ մեկը չենք պատմի, այդ մեկը մեջի աղջիկական գաղտնիկա։ Այո, ես ուզում եմ հարց, հենց հենց այդտեղ ուզում եմ հարց տալ, կանացի շոթի բաղը։ Ալինան ձեզ արդեն դիմապատել։ Սիրում ես այցելել Օրինակ։ Անպայման Քաթարում հյուրանոցում, դա պարտադիր օրենք է, որ բոլոր այցելուները։ Ես ոնց հասկացա, Հովսեփը հենց դայլ ակնարկում է։ Հովսեփը այնտեղ չէր, Քաթար չէր եկել մեզ հետ, քանի։ Չէ, դա հասկացա, ես պատմություն իմանալով անդերց, երևի թե հենց դայլ ակնարկում էր, ու հենց հիմա չի ժամանակն, որ եւս մեկ անգամ նայենք։ Այո։ Կարայի հետ զորաբար Երևանում տոն շատ չէինք կարողանում հանդիպենք, բայց փոխարենը Քաթարում հանդիպեցինք իրար հետ, երբ ես արդեն պետք է վերադառնայի, ինքը եկավ իր խմբով ու երկու օր ունեինք միասին, որ կարող էինք անցկացնենք, և ես որոշեցի իրան հրավիրել կանացի շոկեբախտիկ։ Ես շատ հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք միասին այնտեղ, և Եվերի մասին, քանի որ հիսատ մնաց, մենք դեռ կանրադառնանք այդ Եվերին։ Ես ոնց հասկացա, շատ բաներ չես ուզում ասել, անկեղծանալ, բարձրաձայնել, չնայած ճանաչելով քեզ եւ ճանաչելով Ալինային, գիտեմ, որ դուք խենթ, խելար գիժեք, բարից լավ իմաստով։ Ալինայի հետ դու ինչ կպատմես, օրինակ ինչ եք արել, ինչ արկածներ եք ունեցել։ Ես ճիշտ ասած, դա էի ուզում պատմել, բայց մի փոքր ամաչեցի, քանի որ մի քիչ կարող եմ մեզ խար հասկանալ, որովհետև մի քիչ դժվար է բացատրել, որ գիտեք, Կատարում կանանց առանձին, շոկեբաղնիկ էր տղամարդկանց առանձին, մենք ստիպված պիտի աղջիկներով գնայինք։ Ասա, ոչ միայն Կատարում։ Այո, ճիշտը դա է։
Ալինայի հետ շատ հետաքրքիր հենց դրվագներ կան, բայց ասում եմ ամենահիշվողները նա պատմեց, հատկապես այդ դեպքը, որ Սեփիեց վիճում էին, այնպես էին կազմակերպել, որ իրենք սկսեցին վիճում։ Մենք իրենք քայլեցին ու սկսեցին գոռալ։ Եվ ես հիշում եմ, հիշեցի այն պահը, որ սենց պտտվեցի, ես Հովսեփին շատ լավ գիտեմ, ինքը այն տեսակ տղամարդկանցից է, որ երբեք ոչ մեկի վրա ձեռք երբեք չի բարձրացնի, հատկապես կանանց եւ աղջիկների։ Մենք էլ տեսնում ենք այն պահը, որ Հովսեփը սենց ապտակում Ալինային, Ալինայի գլուխը սենց թեքվում է, ու ես հոսո, ինչ ես անում, ու սենց գոռում եմ, արդեն սիրտս վատացավ, միանգամից սիրտս վատացավ, ոտքերս թուլացան, վազում եմ, որ մի հատ հասկանամ ինչ է կատարվում։ Բայց իրանք դա բեմադրել էին իրականում, Հովսեփը բնականաբար չէր խփում Ալինեին, Հովսեփը ձեռքը շարժում, Ալինան էր բեմադրել, ի՞նչ էիք ուզում հասկանալ, Կարինանում կպաշտպանեն։ Իրանք սիրում են կատակներ, հա, իրանք կատակած, ես ձեզ ասեցի, մինչ հաղորդման սկսելը, որ Հովսեփը շատ կատակասեր տղա է, ու ինքը չար կատակներ հատկապես շատ-շատ է սիրում, Ալինան եւս։ Այսօր էլ եմ շատ կատակ։ Դրա համար իրենց հետ միշտ շատ հետաքրքիր անցնում, շատ, Ալինան էլ միշտ մտածում է, ի՞նչ կարելի ասած նոր ինչ որ ասարկել, զսել, որ հետաքրքիր անցնի։ Լավ, այսպեսի մի հարց Հովսեփին, Հովսեփ, ի՞նչ հետաքրքիր եւ չար կատակ ես արել Կարինայի հետ։ Կամ առասար։ Կարինայի հետ։ Ամենատպավորիչը ու ամենազդեցիկը Կարինայի համար, որն է։ Ազդեցիկը կարխնեի հիշացրել ամենաշատ։ Ես կու։ Մենք գնացել էինք Բաթումի հանգստանալու ընկերներով։ Այդ ժամանակ Հովսեփը չէր արել, բայց ինքը շատ մեծ ամագուն էր այդ կատակի մեջ։ Ահա։ Շատ լուրջ բեմադրել էին մոտ մի 10 հոգանոց խմբով։ Ես արդեն վատացել էի կեսից, հենց սկսեցի լացել, մոտ 2 ժամ տևեց, շատ 2 ժամ տևեց այդ չարկատակը։ Արդեն երբ որ զգացի սկսեցի լացել, այլ չեմ դիմանում, արդեն վատ եմ։ Նոր իրանք ասացին, որ գիտես կատակ ենք, որովհետև ես արդեն ուզում էի գնալ։ Վերկացա, որ գնամ, շատ վատ կատակ էր, հիմա պենց շատ երկար կտևի, որ պատմենք, բայց շատ չար կատակ էր, անկեղծ, մեր ընկերներից Ջորջն էր մտածել, Հովսեփը լուրջ օգնել էր այդ հարցում, արդեն վրացին կատակա, ես սկսեցի նյարդային վիճակից, ես սկսեցի նյարդային, ու իրանք նկարահանում էին դա, նկարահանում են, մենք վիզիոներ, այ ասոս չգիտեք, շատ տենց վատացել է իրոք։ Հասեմ ձեր որ շատ հետաքրքիր և բազմաբովանդական։ Անպայման, անպայման։ Եվ արկածներով լի։ Այո։ Ամենուր։ Լավ, սոցցանցերում ակտիվ եք։ Շատ։ Փորձում եք իսվել, ուր գնացիք, ինչ արեցիք, թե փորձում եք ավելի գաղտնի պահել։ Միշտ ակտիվ ենք, որովհետև մենք հասկանում ենք, որ մենք հանրային մարդ ենք, որ պետք է կիսվել, բացի դրանից ճիշտ աշխատանքը պահանջում է նաև ճիշտ PR, իսկ այդ ճիշտ PR քայլը կլինի, եթե մենք մարդկանց ցուցադրենք մեր առօրյան բնականաբար, որտեղ արդեն հետաքրքիր է ինչպես է անցնում, որտեղ ենք, բոլորը պահանջում են նոր վիդեոներ, նոր լուսանկարներ, մենք պարտավոր ենք դա անել, առավել եւս, որ մենք միշտ անում ենք ցույց տալով լավը, գեղեցիկը, ճիշտը։ Լավ, Կարինա, շատ ասեմ, որ PR-ի շատ մեծ վարպետ է Կարինան։ Շատ շատ լավ է PR անում ու նույնիսկ խմբի համար ինքն է ընտրել, ունենք առանձին PR մենեջեր եւ առանձին ֆոտոգրաֆ, որը գալի մեր համերգները նկարում է, որին կարան դիտեն բոլորը։ Մենք էլ կմասնակցենք համերգներին, վիդեոների մեջ լինենք, PR-ի մեջ մասնակցենք։ Ճիշտ պրոֆեսիոնալ խումբ հավաքել, հիմա ունեմ լավագույններին իմ կողքին, բարք Աստծո, միշտ իրենց էլ ասում եմ, որ ուրախ եմ, որ դուք ամենալավն եք ու իմն եք։ Շատ լավ է եւ շատ ողջունում եմ։ Բայց գիտես, Վիգեն, բողոքներ կային, որ Կարինան շատ հաճախ անհասկանալի հաղորդագրություններ է ուղարկում ընկերներին։ Տարօրինակ, այո։ Տարօրինակ։ Ընկերներս բավականին։ Facebook-ով տարօրինակ SMS-ներ։ Yes. Այո, այո, շատ տարինակ եւ անհասկանալի։ Շատերը փորձում էին հասկանալ, ով է դա, ինչու է ուղարկում մեզ, հաստատ Կարինան չէ, ու հասկացան, թե ով է, նայեք էկրաններին։ Երրորդ դեպքը, որ կարող եմ հիշել Կարայի հետ կապված, ինձ երբ Facebook-ով անհասկանալի նամակներ էր գալիս, զանգահարեցի իրան, ասացի, ես ինչ նամակներ եմ կարդում, ասեց ճիշտ, ասեց ես չեմ շում սա, դենց բաստան իրա շունիկն էլ, դա շատ տաղանդավոր, հետաքրքիր
Բարդ։ Շնորհակալ եմ։ Ես շատ սիրում եմ քեզ, Կարեթյան, եւ մաղթում եմ քո գործերին հաջողություն եւ քեզ մեծ վերելքներ։ Դու իսկապես արժանի ես այն ամեն ինչին, ինչ դու ունես, ու դու շրջապատված ես շատ լավ մարդկանցով, շատ լավ ընկերներով։ Մենք քեզ շատ սիրում ենք, քեզ ամենալավն ու բարին ենք մաղթում։ Բայց ես նենց է բան ամպերը սպասում Ալինային, անկերց է, սպանելու եմ։ Բայց ասեմ, որ ես ամեն ինչը մեզ օգնել է ձեր կողքին նստած երիտասարդը, ես հարցում ինքը ամեն ինչից տեղյակ է, շատ շնորհակալություն ձեզ Հովսեփ աջակցելու համար նկարահանումներին, ու երևի անցնենք մեր հաղորդման ամենավերջին բաժնին։ Իրոք մի հատ այդ հաղորդագրության հետ կապված իրոք շատ ծիծաղալու էր, որովհետև իմ շունիկը միշտ իմ կողքին է, ես իրան երեխայի պես սիրում եմ։ Եթե Մաքս ինքը քնում է իմ կողք անպայման, իր գլուխը պետք է լինի իմ բարձին, մենք իրան ամբողջ տնով երեխայի պես սիրում ենք։ Հեռախոսս մի օր դարձում, տեսնում նամակներ ա գնաց Ալինային, հեռախոսս բաց ա եղել, թաթիկով սկսել ա խփել հեռախոսի վրա, ու նամակներ բարձրուն իմաստով խայտարակել։ Ալինային մի ժամ բացատրում, որ Ալին ջան, ես չեմ, Մաքսն ա։ Բայց մի տեսակ ինքը շատ տարօրինակ էր հնչում, մենք լավ ծիծաղացինք այդ դեպքում։ Իսկ նյութը ինչ էր։ Անկեղծ ասած չեմ հիշում, բայց շներն էր դա, ինչ որ սմայլիկներ էր գնում։ Հա, կարևորը սմայլիկ։ Այո, ինքը գիտեր ինչ էր ուղարկում։ Երկու հասկանալիներ։ Ալինան էլ ասում էր, շունը լավ ճաշակովի։ Շատ բարի։ Անցնենք մեր հաղորդման երրորդ հատվածին, Կարինա, որտեղ մենք պատրաստել ենք 7 բլից հարցեր։ Բլից հարցերը, գիտեք, մտածելու երկար ժամանակ չենք տալու, պատասխանում եք, ի՞նչ գալիս առաջինը ձեր մտքին։ Շատ բարի, այո։ Մարդում երբեք չէ։ Անցնենք այդ հարցը։ Լավ։ Գախնիկ է դա։ Խոսք, որ խոցել է ձեզ։ Խոսք, որը խոցել է ինձ, ես վերջերս տեսել եմ նկար, կենթանի էր վրա պատկերված, փոքրիկ մագրիկ էր, և տակը գրած էր այսպիսի մի խոսք. Քո մայրիկն ունի մորթի, իսկ ես այլևս չունեմ մայրիկ։ Այդ օրվանից ես դադարեցի գրել բնական մորթիներ, երբեք այլևս չեմ գրի։ Արարք, որի համար հետո ամա չէ։ Հաճախ կռիվներ եմ անում, մեկ-մեկ այն նման արարքներից եմ ամաչում, բայց մեկ-մեկ պետք է, անհրաժեշտ է շատ։ Ինքնապաշտպանողական ավելի շատ։ Ինքնապաշտպանողական այդքան չէ, ինչքան կողքիներին պաշտպանելու համար եմ անում ավելի շատ։ Բայց դա արարք չի, որի համար պետք է ամաչես։ Ուղղակի մատուցելու ձև կա, ես այդ րոպեին ինձ չեմ տիրապետում, սխալ մոտեցում եմ ցույց տալիս, այնուհետև ամաչում եմ սխալ մոտեցման համար։ Երկ որը ձեր մասինը։ Նարքնար է։ Ձեր սիրո տունը որտեղ կկառուցեիք։ Իսպանիա։ Ձեր առաջին հիշողությունը։ Հայաստանում։ Եվ ինչ-որ իրավիճակ կա, որ հենց այդպես հիշում եք։ Խմբիս առաջին տեսահոլովակի պրեզենտացիանը ամենակարևորագույն իմ համար իրադարձություններից մեկն էր, և անկախ ամեն ինչից ինչ կհիշեմ, ինչ չեմ հիշի, դա հաստատ կհիշեմ։ Եվ վերջին հարցը, մարդ, առանց ում դուք չեք։ Մարդիկ, իմ խումբը։ Շատ բարի։ Խոսիլ Վիգեն։ Ես իրականում շատ ուրախ եմ, որ այսօր դուք եք մեզ հյուրընկալվել, ու իսկապես հենց քո սրտացավությունը, քո ընկերների, քո խմբի հանդեպ իսկապես զարմանալի է, ինչպես նաև քո կոլեգաների։ Եվ թող լինի վարակիչ, որովհետև մենք գիտենք, որ շոու բիզնեսը ինքը մի քիչ փակ տարածք է, այնտեղ բոլորս գիտենք ինչ են կատարում, բայց այսպեսի անկեղծ ընկերություն, որը կա շոու բիզնեսում, շատ ողջունել է իրենին։ Անկեղծ, մենք մեզ չենք համարում շոու բիզնեսից։ Ես հենց դա էլ ուզում եմ ասել, աստված դա միջավայրը, մնաք
ուղակի երաժիշներ եւ ծառայողներ մեզ։ Ես նշանակ, որտեղ որ օրը մենք սկսենք այդ ամենը վերածել շոու բիզնեսի, դա կդառնա ուղակի թատրոն, իսկ քանի որ մենք ունենք երկու ընտանիք, մեկը մեր ծնողներն են, մեր քույրերը, եղբայրները, մյուսը մեր խումբն է։ Պետք չէ խառնել իրար եւ քանի որ մենք ամբողջ ճյուղը կարելի ասել գործի մեջ ենք, միասին ենք, դա եւս մեր ընտանիք։ Եվ ամենավերջում, կա այնպես ինչ որ մի բան, որ ցանկանայիք այս հաղորդման շրջանակներում բարձրաձայնել եւ ասել։ Այո, եղեք ներողամիտ, եղեք բարի, ոչ մեկից ոչինչ մի սպասեք երբեք, որովհետեւ բարությունը պետք է ուղակի անել։ Երազեք լայն, հավատացեք ձեր երազներին եւ մի քիչ բարի եղեք կենդանիների հանդեպ։ Այդ շատ կարեւոր է, շատ։ Հավսեփ, քի շատ բարի ա։ Ես էլ մաղթում եմ բոլորին, ով ինչ նպատակներ ունի կատարվի կյանքում, բոլորը թող լավ լինեն։ Դուք էլ մնացեք այդպիսի լավ ընկեր, մեզ շատ օգնող, աջակցող, դուք մեզ դեռ շատ եք պետք գալու նկարահանումների ժամանակ, ես համոզված եմ։ Եվ այս պահին ձեզ եմ ուզում հանձնել MK Production-ի մեզ նվիրած ձեղչի քարտերը, որոնք հատուկ ձեզ են նվիրել, իդեպ նա մեր գործընկերն է, շնորհակալ ենք գործընկերության համար։ Հաղորդման գործընկերն է MK Production-ը։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Այսօր մեզ հետ մի գավաթ թեյ եմ էսդ կիսելու համար, շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող, մենք ձեզ ասում ենք բարի գիշեր, կարծում եմ երեկո իսկապես ստացված է։ Գիշեր։ Ուրեմն, մի քիչ կիսել եղա, բայց ողջելու եմ։